Indus Prime Residence. Jerevani Nordkentrona. Պարոն Թովմասյանի վերջո դուք ինչ ակնկալիքներ ունեք դատարանից և մոտավորապես 4 տարի առաջ հայտարարել էիք, որ սա քաղաքական բնույթ ունի, շարունակում եք նույն կարծիքին ունենալ։ Նեք, ցանկացած մարդու ակնկալիքը և պայքարը արդարության համար է, կլինի իմ գործով, կլինի ուրիշի գործով, իմ վերջի, չասեմ գիտակից կյանքի, բայց վերջի ամենայն դեպս 10-15 տարին եղել է հրապարակային և դա եղել է, չասեմ պայքար, աշխատանք արդարության հաստատման համար։ Եվ բնականաբար իմ գործով էլ ես չեմ կարող այլ բան ակնկալել կամ այլ բան մտածել։ Ինքն միջև վերջին պահն էլ ակնկալում եմ անկախ դատավորի ցուցաբերած վարկագծից, ընդունած որոշումներից, ես հիմա հակառակ պնդում, որ ոչինչ էլ չեմ ակնկալում, ոչինչ էլ չեմ անում, չեմ անելու։ Ես դասական առումով և իմ պաշտպանական թիմը, և ես անկախ այն ամբողջից, ինչի հիման վրա է այս ամբողջը սկսվել, ես շարունակ եմ դասական առումով իրականացնել իմ պաշտպանությունը, ինչին դուք եւս ականատես եք լինում։ Ինչ կընթունի, ինչ կլինի, աշխարհը շուրջ չի գա, աշխարհը սրանով չի ավարտվի։ Ինչ ցանկացած, ամեն ինչ ունի երկրորդ խաղակեսը, և երկրորդ խաղակեսում շատ ու շատ բաներ կարող են փոխվել։ Եվ այս արագ փոփոխվող աշխարհում էլ, հա, թող ոչ ոք չմտածի, որ կարող է ինչ-որ բան անել, այդպես ապենց էլ միջև կյանքի վերջ ոչ ոք չի մանա, ոչինչ չլինի։ Սա էր։ Գիտեք, այդ դատախազությանը տվեք այդ հարցեր իմ ավարտական ճառում, նապես նման մոտեցումը, նման փնդումը, որոշել եմ չպիտակավորել, հիմա էլ եմ դժվարանում այդ բառը ասել, դրանք պոստմոդեռնիստական աբսուրդի ժանրից են։ Հուսով եմ ծանոթ եք այդ ժանրի հեղինակներին, նման պնդումը այդ ժանրից է, և նման պնդման հեղինակներին կարելի է իրավունքի ոլորտում Նոբելյան մրցանակ տալ։ Այսքան։ Այս մասը ուղղակի ավելի այտենց շատ լուրջ չեմ կարողանում դրան վերաբերվել, այսինքն լուրջ չեմ կարողանում դրան պատասխանել, բայց իմ պաշտպանական ճառում ես նաև այդ մասին կանդրադառնամ իրավական հիմնավորում։